Նալբանդյան, եթե դու իսկապես Մինասյանին չես ասել, որ հետո կլրացնես, ո՞նց ա ինքը համարձակվում հակառակը ասի։ Չգիտեմ, պարոն փոխգնդապետ։ Էդ էլ երևի նոր ձև ա։ Մինասյան, եթե պակաս էր, ինչի՞ ընդունեցիր։ Չընդունեիր։ Հիմա ես ինձի գովամ։ Չէ, մի գովա, հարցիս պատասխանի։ Ձեր հարցի պատասխանելով, պարոն փոխգնդապետ, ես ինձի պիտի գովամ։ Որովհետև սեցի հին ավանդական մարդկություն ուսվածը գործի դնեմ, կյանքի կոչեմ, մարդուն լավություն անեմ, թե չէ ես իմ պարտականություններս ու իրավունքներս լավ գիտեմ։ Մինասյան, դրսում սպասի։ Լսում եմ։ Էս ինչ ես ծրագրել, Նալբանդյան։ Պարոն փոխգնդապետ, թույլ կտաք ես էլ արտահայտվեմ։ Արտահայտվի։ Եթե սերժանտը գիտի իր իրավունքներն ու պարտականությունները, ապա ես առավել ևս։ Հիմա ես չեմ արդարանալու։ Ոնց կուզեք վարվեք, թողնում եմ ձեր խղճին։